Մենք այսօր շատ ուրախ ենք ողջունելու այստեղ բոլորիդ։ Շատերը այստեղ միմյանց ծանոթ են, որովհետև ներկաների մի զգալի մասը համախոհներ են, ես կասեի մեծ մասը կամ գրեթե բոլորը համախոհներ են հենց այն հարցի շուրջը, որի շուրջը մենք հավաքվել ենք։ Ես այսօր ներկայացնելու եմ մեր նոր հրատարակած այս ժողովածուն, որը ձեր ձեռքին է։ Նախ եւ առաջ ուզում եմ շնորհակալություն հայտնել բոլորին, ովքեր եկել են։ Ուզում եմ սկզբից շնորհակալություն հայտնել նաեւ այս ժողովածուի ստեղծմանը մասնակցած մասնագետներին, որոնք ամենակարճ, ամենասեղմ ժամկետում կարողացան շատ արագ ապահովել բարձր մակարդակի մասնագիտական վերլուծական նյութեր, ելույթ կունենան իրավական հարցերի գծով իրավաբան Հայկ Ալումյանը, ռազմական և բանակցային պրոցեսի գծով գեներալ Արկադի Տեր Թաթևոսյանը և մահապարտների միության փոխնախագահ Արցախի ազատամարտի վետերան Գագիկ Գինոսյանը և ազատագրված տարածքի հայկական մեծ մշակութային շերտը կներկայացնի բոլորիդ ծանոթ Սամվել Կարապետյանը, հայկական ճարտարապետության ուսումնասիրության կենտրոնի տնօրենը։ Ուրեմն ինչու այս ժողովածուն այսքան շտապ ստեղծվեց և ինչու այժմ, հենց այս պահին, որովհետև վերջին 1-2 ամսում սաստկացել են տեղեկությունները, որոնք գալիս են և պաշտոնական աղբյուրներից, և տարբեր արևմտյան և ոչ արևմտյան լրատվական վերլուծական կենտրոններից, ըստ այդ տեղեկությունների Հայաստանը և Ադրբեջանը շատ մոտ են ստորագրելու մի նախնական 1-2 էջանոց փաստաթուղթ, որը նախատեսում է ազատագրված տարածքից հայկական զորքերի նահանջ։ Որն է խնդիրը։ 1992-94 թվականներին հայոց զինուժը ազատագրեց Լեռնային Ղարաբաղի Հանրապետության շուրջ ընկած բնիկ հայկական տարածքի մի մասը, նախկին ադրբեջանական ԽՍՀ-ի 7 շրջանները, որոնք ավելի քան 1 տասնամյակ է, մասամբ կամ ամբողջությամբ գտնվում են հայոց վերահսկողության տակ։ Այս տարածքի ազատագրումը մեզանում ընդունված է եղել դիտել իբրև պահի ռազմական անհրաժեշտություն, ադրբեջանական կրակակետերի ճնշման միակ հնարավոր միջոց։ Միանգամայն ճիշտ լինելով հանդերձ և արտացոլելով արցախյան պատերազմի դաշտային իրավիճակը, այսպիսի տեսակետը թերի է մի քանի առումով։ Ազատագրված տարածքի հիմնախնդիրը այս տեսակետը դիտում է հայկական հարցից կտրված ու մեկուսացված։ Սա խոշոր թերություն է։ Իսկ հայկական հարցի էությունը հայ ժողովրդի իր հայրենիքում, հայկական լեռնաշխարում անկախ և ազատ ապրելու քաղաքական ու տարածքային պայմանների ստեղծման մեջ է։ Հայկական հարցի լուծումը կարող է լինել միայն մեկը՝ հայոց պետականության վերականգնում, եթե ոչ ամբողջ Հայաստանում, ապա առնվազն նրա այնպիսի ընդարձակ մի հողատարածքում, որտեղ հնարավոր է հայկական քաղաքակրթության երկարատև անվտանգ գոյությունն ու զարգացումը։ Վերջին 1.5 տասնամյակի ընթացքում մեր անկախ գոյության փորձը փաստում է, որ Հայաստանը կարողացել է գոյատևել 42,000 քառակուսի կիլոմետրանոց բնական որոշակի սահմաններ ունեցող տարածքի վրա վերահսկողություն հաստատելու շնորհիվ միայն, ներառելով Հայաստանի Հանրապետությունն ու Արցախը ազատագրված տարածքներով հանդերձ։ Սա է Հայաստանի անվտանգությունն ապահովող այն նվազագույն հողակտորը, որից պակաս տարածքում հայոց պետականության գոյությունը այլևս կարող է անհնարին լինել։ Այսպիսով վաղուց է արդեն, ինչ ազատագրված տարածքի հիմնախնդիրը պետք է դիտել խորքային հայացքով,
հայկական հարցի քաղաքական պատմության, համաշխարային ու տարածաշրջանային համակարգերում վերջին տասնամյակում գրանցված և առաջիկայում գրանցվելիք տեղաշարժերի համալիր վերլուծությամբ ու կանխատեսմամբ։ Հայ քաղաքական մտքի ընդհանուր թուլությունն էր պատճառը, որ սկզբից այս ազատագրված շրջանները անվանվեցին բուֆերային գոտի, նույնիսկ գրավված տարածքներ։ Հետագայում գրավված տարածքներ անընդունելի տերմինը փոխարինվեց, աստիճանաբար դուրս մղվեց, ցավոք սրտի դեռևս ոչ ամբողջովին, ազատագրված տարածքներ ստույգ, բայց և փոքրինչ առածկական տերմինով։ Այնինչ խոսքը վերաբերում է հողերին, որոնք գտնվում են հայոց հայրենիք Հայաստան աշխարում, և էական չէ, թե դրանք Հայաստանի Հանրապետության, թե Լեռնային Ղարաբաղի Հանրապետության ռազմաքաղաքական վերահսկողության տակ են, քանզի Հայաստանն է և Հայաստանի Հանրապետությունը, և ԼՂՀ-ն, և ազատագրված տարածքը։ Ուրեմն ճիշտ մոտեցման դեպքում ազատագրված տարածքները պետք է անվանել Հայաստանի ազատագրված տարածք, իր ժողովրդագրական, սոցիալ-տնտեսական և մշակութային յուրահատկությամբ հայրենիքի ամբողջական մի հողաբաժին, որը մասնատել օտարելը կամ նույնիսկ մասնատելի օտարելի համարելը Հայաստանի անվտանգության համար հղի է ծանրագույն հետևանքներով։ Ազատագրված տարածքը արդի Հայաստանի աշխարհաքաղաքական կարևորության ու միջազգային հեղինակության ծանրակշիռ գրավականն է։ Այն հայկական զույգ պետությունների ռազմական, ջրային, մթերային, էներգետիկ, հոգեբանական, ապագայում նաև ժողովրդագրական անվտանգության նախապայմանն է։ Ազատագրված տարածքը հայոց հայրենիքի մասնիկն է, իր պատմությամբ, մշակույթով ու բնությամբ։ Ազատագրված տարածքը հայ պատմականորեն ոտնահարված արժանապատվության ու վնասված ներաշխարի շտկման և ապաքինման միջոցն է։ Ազատագրված տարածքը Հայաստան հասկացության ճիշտ ընկալման հանգամանքն է։ Վերջապես, ազատագրված տարածքը թուրքական և ադրբեջանական ցեղասպանությունների դիմաց հայոց արյամբ ցայսօր նվաճած արդար, թեկուզ և նվազագույն փոխհատուցումն է։ Ճիշտ այս դրույթներն են տարբեր տեսանկյուններից հիմնավորում և փաստարկում ներկա ժողովածուի հեղինակները, անվտանգության գծով փորձագետներ, քաղաքագետներ, պատմաբաններ, իրավաբաններ, հոգեբաններ ու մշակութաբաններ։ Նրանց բոլորի, իսկ նրանք թվով 30-ն են, այդ 30 հեղինակների եզրակացությունը միևնույնն է, Հայաստանի ազատագրված տարածքը այլևս երբեք սակարկման առարկա լինել չի կարող։ Այս ժողովածուի ստեղծումը առաջին փորձն է իմի բերելու Հայաստանի ազատագրված տարածքի խնդրին նվիրված փորձագիտական միտքը։ Այն նպատակ ունի նաև խմբավորել, դասակարգել այդ մտքի հիմնատարերը, նշմարել հետազոտման արժանի գլխավոր ուղղությունները, ճշտել մեթոդաբանությունը, միավորել համախոհ մասնագետներին, հաստատագրել նրանց գաղափարները որպես կուր տեսություն և Հայաստանի ազգային անվտանգության հայեցակարգի առաջատար բաղադրամաս։ Իվերջո, քանակապես ու որակապես զարկ տալ այդ բնագավառում կատարվող ուսումնասիրություններին։ Զետեղված վերլուծական ու փաստագրական նյութերում Հայաստանի ազատագրված տարածքին վերաբերող հիմնահարցերը ուսումնասիրվում են իրենց ամբողջության մեջ, այդ թվում։ Այդ հիմնախնդիրը դիտարկվում է հայկական հարցի ընդհանուր համատեքստում, գնահատվում է ազատագրված տարածքի ռազմավարական նշանակությունը արդի Հայաստանի, ներառյալ Հայաստանի Հանրապետության և ԼՂՀ-ի անվտանգության համար, որոշվում է ազատագրված տարածքի տեղն ու դերը տարածաշրջանային անվտանգության համակարգում, տրվում են ազատագրված տարածքի հայկական պատկանելության իրավական հիմնավորումները, ցուցադրվում են հայրենիքի այդ հատվածի նկատմամբ հայության որդեգրած դիրքորոշումները, տրվում է հայոց հայրենիքի սահմանումը տարածքային և ժամանակագրական ընդգրկումներում, լուսաբանվում է հայոց ռազմավարական գիտակցության ընդհանուր վիճակը, բացահայտվում են հայության դեմ մղվող տեղեկատվական պատերազմի կարևոր տարրերը։
Ուրվագծվում են ազատագրված տարածքի վերահայացման ժողովրդագրական, տնտեսական և մշակութային խնդիրները։ Նյութերի զգալի մասը, այստեղ ընդգրկված է 35 հոդված, որոնցից 14-ը գրվել է հատուկ սույն հատընտիրի համար և հրապարակվում է այժմ առաջին անգամ։ Վերջում ես կուզենայի շնորհակալություն հայտնել այս գրքի տպագրությունը հովանավորած Լոս Անջելեսաբնակ մեր հայրենակից Վահե Կարապետյանին, ինչպես նաև տպարանին, Լուսական տպարանին, որը շատ սեղմ ժամկետում, ընդամենը մեկ շաբաթվա ժամկետում կարողացավ տպագրության հանձնել և արդեն պատրաստի վիճակում ունենալ 1000 օրինակ սույն ժողովածուից։ Այժմ ես խոսքը փոխանցում եմ իրավաբան մարդու իրավունքների գծով փորձագետ Հայկ Ալումյանին։ Ազգերի իրավահավասարության և ինքնորոշման սկզբունքը հանդիսանում է միջազգային իրավունքի հիմնարար սկզբունքներից մեկը։ Այս սկզբունքը հակասության մեջ չի մտնում պետական սահմանների անձեռնմխելիության և պետությունների տարածքային ամբողջականության սկզբունքների հետ, ինչպես դա ճանաչում են ապացուցել Արցախի ինքնորոշման հակառակորդները։ Իրականում պետական սահմանների անձեռնմխելիության և պետությունների տարածքային ամբողջականության սկզբունքները պաշտպանում են պետություններին արտաքին ագրեսիայից։ Տվյալ պետության սահմանները պաշտպանում են այլ պետությունների ոտնձգություններից։ Մինչդեռ ազգերի իրավահավասարության և ինքնորոշման սկզբունքը վերաբերվում է երկրի սահմանների ներսում գտնվող ազգերի իրավունքին։ Ազգերի իրավահավասարության և ինքնորոշման սկզբունքը, ըստ էության, ածանցյալ է մեկ այլ անվիճելի սկզբունքի, ըստ որի բոլոր մարդիկ ծնվում են ազատ և հավասար, իրենց արժանապատվությամբ և իրավունքներով։ Արցախի ժողովուրդը, իրականացնելով ինքնորոշման իր անվիճելի իրավունքը, ստեղծեց անկախ պետություն։ Այդ պահից սկսած Լեռնային Ղարաբաղի Հանրապետության նկատմամբ գործել է պետությունների իրավահավասարության և սուվերենության սկզբունքը։ Միջազգային այս սկզբունքից ելնելով, պետությունները հավասար են, անկախ դրանց ստեղծման ժամանակից, տարածքի չափերից, բնակչության թվից և անկախ ինչ-որ մեկի կողմից ճանաչված լինելուց կամ չլինելուց։ Իրավահավասարության սկզբունքը ամրագրված է ՄԱԿ-ի կանոնադրության 2-րդ հոդվածի առաջին կետում, սակայն որպես միջազգային իրավունքի սկզբունք գործել է դարեր շարունակ։ Ազգերի իրավահավասարությունը ճանաչվել է առաջնային պետությունների իրավահավասարության սկզբունքի համեմատ։ Ադրբեջանը, խախտելով պետական սահմանների անձեռնմխելիության և պետությունների տարածքային ամբողջականության միջազգային իրավունքի սկզբունքները, որոնց վրա սիրում է հղումներ կատարել, հարձակում ձեռնարկեց Լեռնային Ղարաբաղի Հանրապետության վրա, բնաջնջման վտանգի առջև կանգնեցնելով Արցախահայությանը։ Իրականացնելով ինքնապաշտպանության դիմելու իր իրավունքը, Արցախի ժողովուրդը կանխեց հարձակումը, ապա ազատագրեց մի շարք տարածքներ, որոնք պատմականորեն պետք է համարվեն Ղարաբաղի անբաժանելի մասը։ Ինչու են նշված տարածքները պատմականորեն կազմում Ղարաբաղի անբաժանելի մասը։ Այս հարցին պատասխանելու համար պետք է պարզապես հաշվի առնել, թե ինչ պայմաններում և ինչ ակտերի հիման վրա են դրանք անջատված եղել Ղարաբաղից։ 1921 թվականի մարտի 6-ի Մոսկվայի պայմանագրի դրանից բխող 13 դեկտեմբերի 21 թվականի Կարսի պայմանագրի արդյունքում Հայաստանի տարածքների մեծ մասը բռնակցվեց Թուրքիային և Ադրբեջանին։ Արցախի բռնակցումը Ադրբեջանին իրականացվեց Ռուսաստանի բոլշևիկյան կուսակցության Կովկասյան բյուրոյի պլենումի 21 թվականի հուլիսի 5-ի որոշմամբ։ Ընդ որում նշված որոշմամբ Ադրբեջանին բռնակցվեց ամբողջ Ղարաբաղը, այդ թվում նաև մի շարք այնպիսի տարածքներ, որոնք հետագայում անջատվեցին Ղարաբաղից։ Հիշենք, որ մինչ այդ ադրբեջանական ՍՍՀ հեղկոմի 20 թվականի հոկտեմբերի 30-ին պաշտոնապես հայտարարվել էր, որ Նախիջևանը, Զանգեզուրը և Լեռնային Ղարաբաղը հանդիսանում են խորհրդային Հայաստանի անբաժանելի մասը, իսկ նույն թվականի դեկտեմբերի 1-ին հեղկոմը հաստատել էր, որ ընդունում է Ղարաբաղի ժողովրդի ինքնորոշման իրավունքը։ Այսպիսով Լեռնային Ղարաբաղը, որի պատկանելիությունը Հայաստանին Ադրբեջանի կողմից չէր վիճարկվում, երրորդ կողմի որոշմամբ 21 թվականի հուլիսի 5-ին բռնակցվեց Ադրբեջանին։
Ակնհայտ է, որ նշված ակտը, ինչպես իր ձևով, այնպես էլ իր բովանդակությամբ եղել է հակաիրավական։ Պետք է նշել, որ Հայաստանի Կոմկուսի Կենտկոմը 16 հուլիսի 21 թվականի նիստում իր անհամաձայնությունն էր հայտնել Կովկասյան բյուրոյի վերնշված որոշման հետ։ 21 թվականի հուլիսի 5-ի որոշմամբ նախատեսված էր, որ Ղարաբաղը, ընդ որում ամբողջ Ղարաբաղը, Ադրբեջանի կազմում պետք է ունենա լայն ինքնավարություն։ Սակայն այդ դրույթը երկար չգործեց։ Ադրբեջանի իշխանությունները օգտվելով ստեղծված իրավիճակից մասնատեցին Ղարաբաղը։ 23 թվականի հունիսի 7-ին ընդունվեց Ադրբեջանի կենտրոնական գործադիր կոմիտեի դեկրետ Լեռնային Ղարաբաղ ինքնավար մարզ ստեղծելու մասին, որով մարզի կազմում ընդգրկված էր Ղարաբաղի մի մասը միայն։ Այդ դեկրետով շրջանառության մեջ դրվեց Լեռնային Ղարաբաղի հայկական մաս հասկացությունը։ Ինքնավար մարզի կազմից դուրս մնացին Լաչինը, Կարվաչարը, Կուբատլին, Ջաբրայիլը, Շահումյանը, Խանլարը և ամբողջ Հյուսիսային Ղարաբաղը։ Այսպիսով Լեռնային Ղարաբաղը Ադրբեջանին հանձնելը, հետագայում դրա մասնատումը, դրա տարբեր մասերին տարբեր իրավական կարգավիճակ տալը իրականացվել է խորհրդային ժամանակաշրջանում, իրար հաջորդող մի շարք հակաիրավական ակտերի արդյունքում։ Այս կապակցությամբ ավելորդ չէ հիշատակել, որ Ադրբեջանը, Ադրբեջանական Հանրապետության պետական անկախության մասին սահմանադրական ակտով իրեն հռչակել է ոչ թե խորհրդային Ադրբեջանի, այլ Ադրբեջանի առաջին Հանրապետության իրավահաջորդը, որի կազմում, ինչպես հայտնի է, Ղարաբաղը երբեք չի եղել։ Դրանով Ադրբեջանը հենց ինքն է կասկածի տակ դրել բոլոր այն ակտերը, որոնք ընդունվել են խորհրդային ժամանակաշրջանում։ Այդ թվում նաև փաստորեն Ռուսաստանի բոլշևիկյան կուսակցության Կովկասյան բյուրոյի պլենումի 21 թվականի հուլիսի 5-ի որոշումը, որով Ղարաբաղը բռնակցվել էր Ադրբեջանի, ինչպես նաև Ադրբեջանի կենտրոնական գործադիր կոմիտեի 23 թվականի հունիսի 7-ի դեկրետը։ Մնում է ավելացնել, որ Ադրբեջանի առաջին հանրապետությունը, որի իրավահաջորդն է իրեն հռչակել Ադրբեջանը, չուներ միջազգայինորեն ճանաչված սահմաններ։ Ելնելով դրանից, ներկայումս ազատագրված տարածքները չեն կարող դիտվել Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունից անջատ։ Նախկին Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզի տարածքը և նրանից արհեստականորեն անջատված Արցախի մյուս տարածքները ունեն միևնույն կարգավիճակը, բոլորն էլ հակաիրավական միջոցներով բռնազավթված և հետագայում մասամբ ազատագրված տարածքներ են։ Ադրբեջանի կողմից մի քանի տասնամյակ շարունակ այդ տարածքները բռնազավթած պահելը չի կարող իրավական հիմք ստեղծել այդ տարածքների նկատմամբ Ադրբեջանի հավակնությունների համար։ Դեռևս Հայաստանի մասնատման ժամանակ միջազգային իրավունքում գործում էր իրավունքի խախտումը չի ծնում իրավունք սկզբունքը։ Այլ կերպ ասած, վաղեմությունը որևէ իրավունք չի ծնում, եթե իրավիճակը ստեղծվել է հակաիրավական գործողություններով։ Շնորհակալություն։ Արտահերթ ելույթի իրավունքով խոսքը տրվում է մեծ հայ, հայ մեծ դերասան Սոս Սարգսյանին։ Բարև ձեզ, շնորհակալ եմ։ Ես շատ ուրախ եմ այս ժողովածուի հրատարակության կապակցությամբ, որովհետև հեղինակները բազմաթիվ են, դա նշանակում է, որ մենք մինչ որտեղ միավորվում ենք, հեղինակները շատ են և համախող են, դա հրաշալի է։ Հրաշալի է, որովհետև այս տարիների ընթացքում հրաշալի է նրանում, որ սա պետք է, որ արձագան գտնի հասարակության մեջ, և պետք է, որ միտք շարժի։ Մենք վերջին տարիներս կարողացանք այդ տաղանդը ունենք մոռանալ մեր հաջողությունները, մեր հաղթանակը, մեր թափած արյունը, կարողացանք փաստորեն մոռանալ, և այսօր հազար հայից իմ կարծիքով շաբաթը մեկ կարող է մեկն է հիշում Ղարաբաղի մասին, պատերազմի մասին, զոհերի մասին։ Մեծ նշանակություն եմ տալիս ես այս ժողովածուին, և օգտվելով առիթից, եթե թույլ տաք, երկու խոսք եմ ուզում ասել։ Ես ընդհանրապես չեմ հասկանում, ինչ են բանակցում մեր նախագաները։
Արդյոք մեր նախագահ բարև տալուց հետո չի հարցնում, թե ինչու է քանդում մեր հուշարձանները։ Արդյոք չի հարցնում, թե այդ ինչ հայտարարություններ եք անում, որ պետք է Հայաստանը վերացնեք։ Այսինքն բաներ, որ նրանք չեն թաքցնում, պարզ ասում են, մեր նախագահը այդ հարցերը տալիս է նրան, թե չէ։ Սա ինձ համար մի քիչ անհետ է, թե այս բանակցություն բառը, որովհետև մենք բանակցելու բան չունենք։ Մենք մեզնից խլած հողերի միջնչին մասը կարողացել ենք վերադարձնել։ Պարզ է, որ երբեք ու երբեք ետ չենք տալու։ Ես չերկարացնեմ, հարցը ուզում եմ մի այլ կերպ էլ դնել։ Մեր քաղաքագետները, մեր մասնագետները ապա թող փորձեն վերլուծել, քննել, թե ինչ է սպասում մեզ աշխարհում, եթե մենք ասում ենք ոչ, չենք բանակցում, ոչ մի մետր հող չենք տալիս, ինչ որ վերադարձրել ենք մերն է, և սրանով հարցը փակում ենք. Այս դեպքում ինչ է սպասում Հայաստանը։ Այ հետաքրքիր է, որ մասնագետները վերլուծեն, նկատի առնելով քաղաքական աշխարհի քաղաքական վիճակը, մեր հարևաններին, մեր ճակերտավոր բարեկամներին, մեր առանց ճակերտների թշնամիներին, ինչ է սպասում այդ դեպքում Հայաստանում։ Իմ կարծիքով ոչ մի առանձնապես մեծ վտանգ։ Եվ հարցը մեր ղեկավարությունը պետք է այդպես կոշտ էլ դնի, ոչինչ չենք վերադարձնելու, որովհետև մի մետր հող վերադարձնելը նշանակում է ինչ-որ մի բանի սկիզբ, իսկ այդ բանի սկիզբը Հայաստանի կործանումն է։ Շնորհակալ եմ, ես ողջունում եմ միանգամից։ Շնորհակալություն։ Խոսքը տրվում է գեներալ Արկադի Տեր Թաթևոսյանին, մեր բոլորի սիրելի կոմանդոսին։ Здравствуйте. Я остановлюсь совсем не на военные вопросы. Армения хочет обеспечить безопасность армянского народа, целого армянского народа. Азербайджан на уровне Меджлиса, то есть государства, они ставят вопрос о пересмотре границы, о присоединении Зангезура, часть северной территории Севана. А общественность уже рассматривает уже целиком, что Армения в составе Азербайджана, и решает даже, кого назначит главой города Ереван. Это не новое. Это продолжение политики Турции. Мы проигрываем по всем параметрам предоставления правды в глазах мировой общественности. Об этом нам надо задуматься и вот эти слабые места с вами решать. Теперь решение вопроса. Подписание соглашения. Азербайджан подпишет после якобы давления со стороны своих союзников, Турции, которой вообще этого давления не существует, и займет те районы, которые отберут у Армении. Вы понимаете, что это означает? У азербайджанского руководства еще остается подтекст, что она праве решать те цели, о которых я говорил. По плану Турции, или, как мы знаем, это Великий Туран, я коротко говорю, у Армении нет подтекста. Армения и государственные органы, и мы, общественность, говорим, мы хотим одна цель, выжить на армянскую нацию. У нас остается два варианта решения. Первый – подписать, тем самым уступить часть территории. И это для нас очень трагичное
Ну, какую решит наше правительство? Если, вот я говорю, если подпишет, вариант один, первый вариант. Второй вариант, мы не подписываем этот. И мы не должны подписать этот. Спасибо, я вот на такие моменты хотел остановиться. Спасибо. Շնորհակալություն։ Խոսքը տրվում է Մահապարտների միության փոխնախագահ Արցախյան ազատամարտի վետերան Գագիկ Գինոսյանին, որը կներկայացնի ազատագրված տարածքի նշանակությունը Արցախի եւ Հայաստանի անվտանգության ապահովման համար զուտ ռազմական, կարելի ասել տեխնիկական տեսանկյունից։ Համեցեք։ Նախ եւ առաջ մինչեւ ելույթին անցնելը ասեմ, որ երբ հարցերը վերաբերվում են ազգային անվտանգությանը, պետք է ելնել երևի թե ամենավատագույն սցենարից եւ դրա վրա մտածելով շարունակել խորել, թե ինչպիսի լուծումներ պետք է գտնեն։ Ինչ վերաբերվում է ազատագրված տարածքների հանձնման հետևանքները ինչի կարող են բերել, ես ուղղակի նաև ունենալով ակադեմիական կուրսերի կրթություն, որոշ ինֆորմացիա ունենալով ստրատեգիական առումով, ես փորձեմ մի փոքր ավելի ներկայացնեմ ռազմական տեսանկյունից։ Առաջին խնդիրը, որ կարող է առաջանալ, դա ճակատի ուրվագիծն է, այսինքն կոնֆիգուրացիան։ Հայկական ուժերի եւ ադրբեջանական ուժերի ճակատային ուրվագիծը հիմնականում սահմանափակվում է արևելյան ճակատով։ Եվ քանի որ հարավային ճակատը փակված է Իրանի սահմանով, իսկ հյուսիսային սահմանը փակված է դժվարամաչ Մռավի լեռնանցքով, այսինքն հիմնական ճակատային գիծը կարելի է հաշվել արևելքը։ Եվ հիմա տեսնենք, թե տարածքի հանձումը ինչ կարող է բերել սահմանային փոփոխության դեպքում։ Միայն արևելյան ճակատ ունենալու փոխարեն, եթե մենք ընդամենը հանձնենք 5 շրջանները առանց քաշաթաղի եւ քարվաճարի, մենք արդեն գրեթե 2 անգամ մեծացնում ենք շփման ճակատը, այսինքն մենք կրկնակի անգամ մեծացնում ենք այն հնարավորությունը հակառակորդի, որպեսի վերսկսվի պատերազմը։ Իսկ եթե մենք ընդհանրապես 7 տարածքներ, 7 շրջաններ հանձնում ենք, թողնելով ընդամենը մի բարակ միջանցք, Լաչինի միջանցքը, մենք մոտ 250 կիլոմետրով երկարացնում ենք Հայաստանի սահմանը Ադրբեջանի հետ եւ 150 կիլոմետրով երկարացնում ենք Ադրբեջանի սահմանները բուն Արցախի հետ եւ կարելի ասել գրեթե սարքելով Արցախը անկլավ։ Այսինքն այսպիսի պայմաններում շատ կտրուկ մենք մեծացնում ենք հակառակը, մեծացնում ենք պատերազմի հնարավորությունը, որովհետև գերակշռությունը տալիս ենք հենց ադրբեջանական կողմին։ Երկրորդ հարցը, որ ուզում էի անդրադառնալ, դա ճակատի ռազմավարական խորությունն է, ստրատեգիչեսկա գլուբինա։ Այսինքն հիմիկվա դրությամբ, այժմյան եղած սահմանների դրությամբ բավականին լուրջ սահմանային շերտ է ստեղծվել, որի շնորհիվ հնարավոր է երակի պաշտպանական շերտ ստեղծել, որը պաշտպանում է հիմնականում նախ եւ առաջ մայրաքաղաքը Ստեփանակերտը, որտեղ բնակվում են 50,000 հայեր, այսինքն Արցախի 36% բնակչությունը, եւ եթե մենք հանձնում ենք տարածքները, միանգամից թույլատրում ենք ստրատեգիական խորությունը, ռազմավարական խորությունը, որի դեպքում արդեն մենք դարձում ենք բավականաչափ խոցելի եւ կարելի ասել մի պաշտպանական գիծ հաղթարելու դեպքում ադրբեջանցիները կարող են համազարգային կրակի զենքերով, այսինքն գրադով եւ մյուս միջոցներով միանգամից սկսել ռմբակոծել Ստեփանակերտը եւ մյուս մեր ավելի խիտ բնակեցված բնակավայրերը։ Չմոռանամ ասել, որ ամբողջ Արցախի սահմանի սահմանագծով, այսինքն պարագծով տեղադրված է ադրբեջանական զինուժի գրեթե 80%-ը, այսինքն իրենց ամբողջ զորքի մոտ 80%-ը արդեն տեղակայված է սահմանի շուրջ, եւ եթե մենք հանձնենք տվյալ տարածքները, միանգամից այդ 80% ուժը հակառակը ամիջական շրջափակման մեջ կառնի ամբողջ Արցախը տարբեր կողմերից։ 94 թվականից հետո, այսինքն հրադադարի կնքվելուց հետո,
Ադրբեջանը շատ կտրուկ ձևով աշխատել է իր սպառազինության վրա, որը եւ տնտեսական հետևանքներ են, այսինքն նավթի եւ այլ արդյունաբերական հետևանքներ են, եւ նաեւ Թուրքիայի օգնության հաշվին, որը կատարում է նախկին Վարշավյան դաշինքի հին արսենալի, այսինքն զինանոցի հաշվին։ Ինչ հետևանքների կարող է բերել ճակատի ռազմավարական խորության փոքրացումը։ Առաջինը, որ նրանք կկարողանան ամիջական ռմբակոծման տակ պահել Ստեփանակերտ քաղաքը, որը, ինչպես ասեցի, մոտ 36%-ն է բնակության, եւ գիտենք, որ արդեն գրադից ավելի նորաստեղ զենքեր կան, որոնք արդեն 40-70 կիլոմետր հեռահարություն ունեն, այսինքն միանշանակ պարզ է դառնում, թե ինչ խոցելիություն ենք մենք ստեղծում մեր համար։ Երկրորդը, խիտ բնակեցված մնացած շրջանները եւ մնացած բնակավայրերը, որոնք հատկապես Աղդամի հանձնելու դեպքում մենք բավականին խորություն ենք տալիս ադրբեջանական զորքերին ավելի մերձենալու հայկական բնակավայրերի մեջ։ Եվ երրորդը Մեղրու շրջանն է, որը, ինչպես գիտեք, ընդամենը 40 կիլոմետր լայնություն ուներ եւ մեր հայրենիքի մի մասի ազատագրման շնորհիվ այդ սահմանը հեռացվել է մոտ 100 կիլոմետրով դեպի արևելք։ Այսինքն շատ կտրուկ փոխվել է Մեղրու շրջանի խոցելությունը, որը սպառնում էր Ադրբեջանի եւ Նախիջևանի մարզի ամիջական իրար հետ կապելու հետ։ Միայն պաշտոնական տվյալներով Ադրբեջանը 53 համազարգային կրակի զենքեր ունի, այսինքն գրադ եւ այլ կայանքներ։ Դա միայն պաշտոնական թվերն են, եւ գիտեք, որ դրանք այնքան էլ հաճախ հավաստի չեն լինում։ Երրորդ ասպեկտը, որ ուզում եի անդրադառնալ, դա հաղորդակցման ուղիներն են, որոնք քիչ կարևոր չեն պատերազմող երկրների համար։ Ադրբեջանը գտնվում է այս պարագայում, նույնպես գտնվում է շատ ավելի առավելություն ունի մեր հանդեպ, որովհետև ինքը ունի երկու երկաթգիծ դեպի ճակատ տանող, մեկը Բաքու եւ Վլախ, մյուսը Բաքու Հորադիս Կայարան։ Այսինքն այս դեպքում եւ զենքի տեղափոխումը եւ նոր զորքերի տեղափոխումը ընդամենը ժամերի խնդիր է, երբ որ Մենակ Լաչինի միջանց կունենալու դեպքում Հայաստանից նոր զինուշ տեղափոխելը դեպի Արցախ ոչ միայն օրերի խնդիր կարող է լինել, այլ նաև կարող է ընդհանրապես հնարավորություն չլինի, որովհետև Լաչինի միջանցքի նեղության պատճառով շատ հնարավոր է, որ ադրբեջանցիներ ուղղակի գնդակոծության տակ պայելով թույլ չտան նույնիսկ, որպեսզի այդ զինուժը հասնի Արցախ, ինչպես որ գիտեք, կար պատերազմի սկզբում։ Մենք ունենք դրա փոխարեն 4 մայրուղիներ, որոնք հիմնականում առաջին մայրուղին դա Վարդենիս Մարտակերտն է, երկրորդը Գորիս Ասկերյանը, երրորդը Ղափանով Ղափան Զանգելյան Ջիբրայել եւ չորրորդը Մեղրի Միջնավան Հորադիս ճանապարհները։ Եվ ունենք երկու ճակատային ճանապարհներ, մայրուղիներ, այսինքն ֆրոնտալներ լինի, որոնք ամիջական սահմանին զուգահեռ են երկարում։ Առաջինը դա Մարտակերտ Աղդամ Հորադիզն է, երկրորդը Հյուսիսարավ Մայրուղին, որը դերևս կառուցման ընթացքի մեջ է։ Եվ եթե մենք տարածքները հանձնում ենք, այսինքն մենք միանգամից կորցնում ենք առաջի 4 նշած ճանապարհներից 3-ը, ունենալով միայն Երևան-Գորիս Ստեփանակերտը եւ ճակատային ճանապարհներից ընդամենը Հյուսիսարավը, որը, ինչպես գիտեք, դերևս կառուցապատման վերջնական փուլի մեջ է, այսինքն դերևս ավարտված չէ։ Ինչ հետևություններ պետք է անել այս ամենից։ Իմ կարծիքով կարելի է գալ 3 հետևության։ առաջինը, որ 10 տարուց ավել ձգվող այս հրադադարը, որը իրականում կարելի ասել խաղաղության ինչ-որ մի նախատիպ է, հրադադարը հնարավոր է եղել միայն հայկական ուժի մարտունակության, այսինքն հայկական բանակի մարտունակության եւ մեր օպտիմալ սահմանների շնորհիվ, այսինքն այն սահմանները, որը ստեղծվել է հենց ազատագրված տարածքներ կոչված տարածքների հաշվին, եւ որևէ կերպ այդ տարածքները փոխանակել կամ ինչ-որ կերպով առավելևս անհասկանալի ձևով վերադարձնել անթույլատրելի է հենց միայն նրա համար, որ հենց դրանով մենք խախտում ենք խաղաղությունը, մեր ձեռքով տալիս ենք հավասարակշռությունը, խախտում ենք եւ առավելությունը տալիս ենք ադրբեջանական ուժերին, նույն կերպ, այսինքն մենք մեր ձեռքով սանձարում ենք պատերազմը։ Եվ երրորդը, հաշվի առնելով տարածաշրջանի առանձնահատկությունները եւ մեր
դառը դասեր է պատմությունից քաղած եւ նույն Ադրբեջանի հետ կապված հարաբերություններում եւ ընդհանրապես Թուրքիայի պետք է ասել որ միայն հայկական բանակի ուժն ու արդյունավետ պաշտպանության համար անհրաժեշտ տարածքի առկայությունը կարող են Արցախի եւ Հայաստանի ռազմական անվտանգության վստահելու երաշխիք լինել եւ իմ կողմից ուղղակի մի մեջբերում անեմ ժամանակին 21-2021 թվականներին երբ որ այն ժամանակ պաշտպանության նախարարությունը ռազմական նախարարությունը հրամայեց Գարեգին Նժդեին դուրս գալ Զանգեզուրից փոխարենը որպեսի ստանան լեգրայի ասած անկախ մնացյալ Հայաստան Նժդեը դուրս չեկավ եւ գիտեք ով է ճիշտ դուրս եկողը թե չեկողը եւ հիմա նույն զուգահեռը անցկացնելով ուզում եմ հասկանանք որ սա այն դեպքն է որ երբեք ոչ մի հայրենիքի մի թիս հող անգամ չի կարելի վերադարձնել անհասկանալի ոչ մի պայմանի դեպքում շնորհակալություն Շնորհակալություն խոսքը տրվում է Սամվել Կարապետյանին հայկական ճարտարապետությունն ուսումնասիրող կազմակերպության Երևանի գրասենյակի տնորենին որը կներկայացնի ազատագրված տարածքում մեր ունեցած հարյուրավոր եւ իրականում հազարավոր հուշարձանների այդ մեծ շերտի մասին կխոսի ես նախքան խոսքը տալը ասեմ որ Սամվելը շատ կարճ ժամկետում պատրաստեց 300 հայկական հուշարձանների մի ընտրանի, որը այս ժողովածուի մեջ զետեղված է, կարող եք տեսնել, այսինքն սա լավագույն ապացույցն է, որ սա մեր հայրենիքն է, եւ ինչպես կարելի է մեր հայրենիքը հանձնել եւ այն էլ ինչ որ բանակցությունների առարկա դարձնել, այս ամենը ինչի մասին հիմա Սամվելը խոսի, շնորհակալություն։ Շնորհակալություն։ Ելնելով այն իրավիճակից, որի մեջ ենք հիմա, իսկ դա այն է, որ ամեն օր լուրեր ենք ստանում, թե ինչ է կատարվում Նախիջևանում, Հյուսային Արցախում, իսկ այդ երկրամասերում փաստորեն հողին են հավասարեցվում հայ մշակույթի բոլոր հուշարձանները, անխտիր, այն հուշարձանները, որոնք ընդամենը մի քանի տարի առաջ, օրինակ ասենք 80-ականներին, ադրբեջանցի գիտնականները չակերտավոր հրատարակում էին որպես իրենց իսկ քրիստոնյա նախնիների կողմից արարված մշակույթ, ալբանների մշակույթ։ Ուրեմն հիմա այդ նույն թուրքերը հարցակվել են եւ ոչնչացնում են իրենց քրիստոնյա նախնիների ալբանների ողջ մշակույթը նշված տարածքում։ Ուրեմն ելնելով սրանից կարող ենք ասենք, որ համայն քաղաքակիրթ աշխարհի համար այն հուշարձանները, որոնք որ գտնվում են ազատագրված շրջաններում, ուղղակի փրկված են։ Եվ ընդհանրապես, երբ որ փողզիջումից ենք խոսում, ըստիս սա իմ բուն նյութին իհարկե չի վերաբերում, բայց մեկ նախադասությամբ ասեմ, ես այն համոզմանն եմ, որ հանձինս Հյուսային Արցախի եւ Նախիջևանի կորստյան փողզիջումը ի վնաս հայկական կողմի արդեն կայացել է։ Դրանից ավել, այսինքն, էլ զիջելիք չեմ էլ կարող, մեծ երևակայություն պետք է, որ մտածես էլ ինչ կարող է զիջել։ Ուրեմն, տեսեք ջուղայի օրինակով, երբ որ քաղաքը իբրև վաճառաշահ քաղաք արդեն գոյություն չուներ, աշխարհի որ ծայրից ասեք, արվեստաբաններ, գիտնականներ, դեռ 17-րդ դարից որ վկայությունները կան, ինչպես Ալեքսանդր Ռոդեսը, Ուիլյամ Աուզլեյը, Քերփորտը, Մադամ Շանտրը, Բալտրուշայտիսը, այսինքն աշխարհի ամեն ծայրերից արվեստաբանները եկել են, մարդիկ քաղաք չկար, եկել են միայն գերեզմանոցը տեսնելու եւ ուսումնասիրել են եւ հիացել են եւ սովորել են։ Աշխարհն այսօր արդեն զրկված է ընդմիշտ այդ հնարավորությունից, որտեղ ադրբեջանցի թուրքը ըստ էության գործեց, իր դիմակը պատրեց եւ այնպես ինչպես 1170 թվականին 10,000 ձեռագիր էր հրկիզել Բաղաբերդում, այնպես ինչպես 1.5 միլիոն հայ 15 թվականին ոչնչացրին եւ այնպես ինչպես Բուդապեշտում մեր սպային հոշոտեցին, նույն ձեռագիրն է, ոչ մի տարբերություն։ Ուրեմն այն բոլոր հուշարձանները, որ այսօր ազատագրված շրջաններում են, իսկ դրանց ուսումնասիրությամբ 80-ականների սկզբից եմ զբաղվել ըստ էության, բայց իհարկե հաշվառման իմաստով ավելի խորը աշխատանքները 93 թվականից ի վեր ձեռնարկվեց եւ արդեն 97-ին փաստորեն ամբողջացավ, ավելի քան 1600 հուշարձան է հաշվառվել։ Այդ ժողովածուի մեջ, որ Արմեն Այվազյանը նշեց, 300 իրապես ընտրանի է
եւ շատ էլ դժվար էր 300 ընտրել, որովհետեւ հուշարձանների համար ամեն մի խաչքարի բեկորն է շատ արժեքավոր է երբեմն, եթե անավանդ ունի արձանագրություն։ Ուրեմն ես հիմա մի փոքր խումբ, մի փունջ ուզում եմ այդ ազատագրված շրջաններից տարածքում գտնվող հուշարձանների ձեզ ներկայացնել, ամեն շրջանից մի քանի նմուշներ եւ ամեն տեսակ հուշարձաններից, այսինքն որպեսզի պատկերացում ունենանք, որովհետեւ երբեմն հայկական հուշարձաններ, պատմական հուշարձաններ ասելով չգիտես ինչու առավելապես Վանքու եկեղեցի ենք պատկերացնում, բայց իհարկե այդպես չէ եւ ուզում եմ այդ փունջը հիմա ձեզ ներկայացնել։ Սա Դադիվանքն է։ Դադիվանքը Քարվաճարի շրջանում է գտնվում, բայց շատ մոտ նախկին Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզի Մարտակերտի շրջանի փաստորեն սահմանին։ Ընդհանրապես ինձ համար ազատագրված շրջաններ ասելով ես նաև բուն նախկին Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզն եմ հասկանում։ Ինչ տարբերություն կա։ Սկսած Ստեփանակերտից ամբողջ այդ տարածք, որ հիմա ունենք, ազատագրվել է։ Ուրեմն, բայց իհարկե նյութը, որ պիտի տեսնեք, սրանք իրոք այդ 7 շրջանների հուշարձաններն են, այսինքն բուն նախկին Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզից դուրս եղած 93 թվականից ի վեր ազատագրված տարածքի մեջ եղած։ Դադիվանքը հիմնադրվել է առաջին դարում եւ մինչեւ 19-րդ դար, նույնիսկ մինչեւ 20-րդ դարի սկիզբ, որտեղ մինչեւ հեղափոխություն այս վանքը գործել է եւ Վանահայր իր օգնականի հետ մասնակի նորոգություններ է արել կից շինությունների վրա, իսկ առաջին դարից սկսած Դադի գերեզմանի հուշարձանի պատվանդանն է պահպանվել, ուրեմն դարեր շարունակ կառուցապատվել է եւ այսօրվա վիճակով ունի մի շարք շինություններ, 25-ից ավել տարբեր շինություններ, այդ թվում 10-ը պաշտամունքային, որից 4-ը եկեղեցի, 6-ը մատուռ եւ մնացածը աշխարհիկ բնույթի։ Մեր կազմակերպությունը 1997 թվականից ի վեր սկսել է Դադիվանքի վանական ողջ համալիրի շենք առ շենք նորոգության գործը եւ այսօրվա դրությամբ ուրախ եմ ձեզ հայտնելու, որ ամբողջացել է կաթողիկե Սուրբ Նշան եկեղեցու վերականգնման աշխատանքները, ամբողջացան անցյալ տարի ժամատան նորոգությունը, նաեւ զանգակատունը նորոգվեց, որ հիմա մեկ այլ լուսանկարում կտեսնենք, ընթացքի մեջ է եւ շուտով կամբողջանա նաեւ գմբեթավոր փոքր եկեղեցին, ավարտվել է նաեւ Սյունասրահի նորոգությունը։ Ահա սա կաթողիկ եկեղեցին է, 1214 թվականին կառուցված, նախկին տեսքը 90-ականների կեսերի լուսանկար է եւ 2 տարի առաջ, որ արդեն վերականգնվել էր, համաձայն ճարտարապետ Սամվել Այվազյանի կատարած նախագծի եւ իհարկե նախագծերը գիտխորհրդի են դրվում եւ անցնում, հաստատվում հուշարձանների պահպանության վարչությունում։ Մյուս եկեղեցին, ինչպես ասում են, հոգուն վրա հասավ, հաշված տարիների, գուցե ամիսների կյանք էր մնացել, որովհետեւ ճաքերը մեղմ է ասել վտանգավոր չափեր ունեին, ուրեմն մի տեսակ վիրահատություն արվեց այս հուշարձանի հետ եւ այսօր ուրեմն արդեն սերունդների համար ապահովված է։ Սյունասրահն է նույնպես խիստ քայքայված վիճակում էր եւ տեսնում եք վերականգնված վիճակում։ 1980-ականների սկզբին Դադիվանքի համալիրի տեսքն է, ժամատունը, զանգակատունը, հաջորդը։ Ահա ժամատունը վերականգնված, զանգակատունը նույնպես կաթողիկ եկեղեցին եւ այսինքն գլխավոր շենքերը արդեն նորոգվել են, բայց մենք տարիների ենթադրում եմ, տարիների դեռ աշխատանք ունենք Դադիվանքում, որովհետեւ շենք առ շենք պիտի 25-ից ավել շինություններ դեռ վերականգնենք։ Քարվաճարի ազատագրված շրջանում մեկ ուրիշ հուշարձան էլ, որ ուզում եմ ներկայացնել, դա Հանդաբերդի մոտ գտնվող մի անանուն վանք է, որ պայմանականորեն կոչում ենք Հանդաբերդի վանք։ Այս լուսանկարը 93 թվականին է կատարված, վանքի ուսումնասիրման, պեղման եւ գիտականորեն աշխատանքները առաջ տարվեցին անցյալ տարի հնագետ Համլետ Պետրոսյանի գլխավորությամբ եւ Երկիր Միություն Կազմակերպության հովանավորությամբ, որքան տեղյակ եմ, աշխատանքները դեռ պիտի այս տարի էլ շարունակվեն։ Ահա Համլետ Պետրոսյանի ուսումնասիրությունների արդյունքում ստեղծված ստենդներից մեկը, որտեղ տեսնում եք հորինվածքը, հատակագիծը, լուսանկարներ, ճակատների չափագրություններ, պեղումներից հետո նույն եկեղեցու, որ քիչ առաջ տեսակ նախկին վիճակը,
փլատակների եւ անտարով ծածկված այդ պատկերից հետո կարող եք մտովի համեմատել այս վանքում գտնվեց մեր ուրեմն աղվանից կողմանց կաթողիկոսներից մեկի տապանաքար, այսինքն կաթողիկոսանիստ վանք է եւ կատակបាន չէ, որտեվ հաշված մատերի վրա կարող ենք հաշվել մեր կաթողիկոսանիստ վանքերը։ Սա աղվանից Ստեփանոս կաթողիկոսի, իհարկե 4 Ստեփանոս անունով կաթողիկոսներ կային, սա ենթադրում եմ Ստեփանոս 3-րդի շիրմաքարն է։ Մի գլուխ գործոց խաչքար, որ հանձինը ստորին մասում գտնվող պատկերախանդակի, հավելի մոտիկից եք տեսնում, պահպանվում է, գտնվում է նույնպես այդ վանքում, թվագրվում է 12-րդ դարի 2-րդ կեսով։ Ազատագրված Քաշաթաղի շրջանում է մեր խոշոր կարևոր ճարտարապետական կառույցներից ծիծեռնավանքը, որ հիմնվել է նախաքրիստոնեական հեթանոսական տաճարի հիմքերի վրա եւ մեր քրիստոնեական առաջին տաճարներից է փաստորեն։ Սա այն վիճակն էր, ինչ որ էր մինչև տարածքի ազատագրումը, նույնիսկ մինչև Արցախյան շարժումը։ Ես ափսոսանքով պիտի ասեմ, որ իհարկե վանքը այսօր վերականգնվել է, բայց տեսնում եք, շրջապարիս բուներ իր դարպասով եւ նաեւ դարպասի շինարական արձանագրությունը կար 1613 թվականի հաջորդը։ Ահա վանքը վերականգնելուց հետո Օսման պահն է, գմբեթավոր 9-10-րդ դարերով թվագրվող մի եկեղեցի է Վարազգոմ գյուղատեղի տարածքում Քաշաթաղի շրջանում, Մոշախպյուր գյուղի հարևանությամբ։ Հաջորդ։ Հիմա փոխադրվեցինք Աղդամի շրջան, Վանքասարի եկեղեցին է, 6-7-րդ դարերով թվագրվող, սա իր նախկին վիճակն է, ինչ որ էր մինչև ադրբեջանցիների իբրև ալբանական հուշարձան վերականգնելու պահը։ Ուրեմն այս վիճակում, կիսավեր վիճակում կար։ 1985 թվականի այցելության ժամանակ մենք հասանք այն պահին, որ ընթացքի մեջ էր չակերտավոր վերականգնման աշխատանքները, իսկ տարածքի ազատագրումից հետո, որ վերջին այցելությունն ունեցա, արդեն մենք տեսանք, որ ոչ թե վերականգնել են, բարիզ բուն իմաստով այլանդակել են, եւ 1001 դրվագներ սկսած գետնախարիսից, դուք տեսեք ինչ կրճոններով են հավաքել գետնախարիսը, այսինքն թափթփուկ քարերով, երբ որ գետնախարիսը հզոր սրբատաշ հիմքի վրա պիտի լիներ, սկսած դրանից մնացած մանրամասները չեմ անդրադառնում, հաջորդը։ Եվ տեսեք վերականգնման ընթացքում գտնվող եկեղեցու մուտքի բարավորին շատ հստակ տեսնում եք խաչը, կենաց ծառից սկիզբ առնող, իսկ վերականգնումից հետո խաչը հիմնավորապես քերված է։ Այսինքն թուրքերը թե հայտարարում էին հայկական հուշարձանները աղվանական եւ այդ կերպ վերականգնում իբրև իրենց քրիստոնյա նախնիների հուշարձան, եւ թե նույն ժամանակ ոչնչացնում էին խաչախանդակները, հայերեն արձանագրությունները։ Այս խաչքարը վերականգնման ընթացքում 1985 թվականին ընկած էր եկեղեցու մոտ փլատակների մեջ, որը ազատագրումից հետո, հաջորդը, տեսա Աղդամ քաղաքում կենտրոնական մարզադաշտի եւ մսկիտների այդ հարևանությամբ կանգնեցված իբրև ալբանական խաչդաշ։ Ուրեմն վանքից փոխադրել էին Աղդամ քաղաք։ Հաջորդը։ Հիմա դամբանական հուշարձաններին անցնենք եւ դրանց մեկ նմուշ եմ միայն ուզում ցույց տալ, դա 1275 թվականին ազատագրված Քարվաճարի Չափնի գյուղի հարևանությամբ գտնվող մահարձանն է, որի վրա եղել է իհարկե նաեւ Քարասյուն զանգակատուն, բայց չի պահպանվել։ Ուրեմն խաչքարը ի սկզբանե եղել է զանգակատան ներքո, հիմա այս վիճակում է, վիմագիրը խաչքարի թիկունքին է։ Անցնենք Բերթերին եւ միայն մեկ նմուշով պատկերացում կազմենք, Հանդաբերթն է, ազատագրված Քարվաճարի շրջանում, 10-13-րդ դարերի ընթացքում կառուցապատված, գրավոր աղբյուրներում հիշվում է նաեւ 14-րդ դարի վավերագրերում։ Հաջորդ։ 1982 թվականին, երբ առաջին անգամ այցելեցի Հանդաբերթ եւ ինձ ուղեկցում էր Ղալլիքենտ հարևան գյուղից մի թուրք, եւ երբ տեղ հասանք, պարզվեց վանքում Բաքվից նշանակված մի պահակ կար, որը սկսեց հանդիմանել այն թուրքին, որը մեզ ուղեկցել եւ Բերթ էր հասցրել, եւ ասելով, որ բա դու չես իմանում, որ Հայաստանից
հյուրեր, տուրիստներ արգել իրավունք չկա, Բաքվից արգելված է։ Այս մարդն էլ թե իմ ղոնախներն են դե եւ այլն, եւ տուրք տվեց այդ իրենց ղոնախի եւ այլն ավանդական իրենց զգացումներին, եւ մենք էլ օգտվելով առիթից կարողացանք 82 թվականին չափագրել եւ լուսանկարել հանդաբերդը։ Բերդի բրգաշար պարիսներից մեկը, հաջորդը։ Գիտեք, որ մեր միջնադարյան բերդերը ունեն ռազմավարական նկատառումներով կառուցված կեղծ դարպասներ։ Ուրեմն սա հանդաբերդի կեղծ դարպասն է։ Հիմա անցնենք մի քանի կամուրջների ծրտնոտ գյուղի մոտ Տրտու գետի, Տրտու կամ Թարթար գետի վրա ազատագրված Քարվաճարի շրջանում միաթրիչ կամուրջ է։ Ուրեմն քրդերը, թուրքացած քրդերը, ծրտնոտը դա Սոյուղ բուլաղ վերանվաբաց գյուղն է, ուրեմն Սոյուղ բուլաղի թուրքերը, որ ծագումով քուրդ են, իբրև նորոգել են եւ բետոնով ծածկել են եկեղեցու անցուղու այդ հատվածը, փաստորեն ավելի ծանրեցնելով կամարի բերը։ Բարեբախտաբար այդ անգրագետ նորոգությանը դիմացել է կամուրջը եւ մինչեւ հիմա կանգուն է։ Հաջորդը Հոչաս գետի վրա ազատագրված Քաշաթաղի շրջանում Կատոս եւ Շեյլանի նախկին անուններն են դրանք, ուրեմն գյուղերի մոտ միաթրիչ կամուրջ։ Հաջորդը Բազմաթրիչք, մի հոյակապ կամուրջ, որից միայն մեկ թրիչքն է պահպանվում Հակարի գետի վրա Քաշաթաղի եւ Քաշունիկ, այսինքն նախկի Ղուբաթլի գավառների սահմանա գլխին։ Խնձորեսկցի բարեգործ մեծահարուստ Լալազարյանի ուրեմն կառուցած կամուրջն է Որոտան գետի վրա երկթրիչք կամուրջ, որից նույնիսկ ծանր բեռնատար կռազներ, կամազներ աչքովս եմ տեսել, որ այսօր էլ ուրեմն անցնում են 19-րդ դարի 1863 թվականի կամուրջը։ Հաջորդը Սա երկաթավորք կամ թուրքերը կոչում էին Դամրչիլար գյուղի կամուրջն է Կովսականի, Զանգելանի շրջանում։ Եվ մի փոքրիկ կամուրջ դարձյալ Կովսականի շրջանում, Թոփ գյուղի հարևանությամբ 17-րդ դարի կառույցը միաթրիչք մի փոքր վտակի վրա։ Հաջորդը Իսկ սա մեր կամրջաշինության գլուխ գործոցներից է, կարելի ասել, հայկական կամրջաշինության Խուդափերին տեղում 2 միմյանցից 800 մետր հեռավորության վրա Արաքս գետի վրա կամուրջներ կան, սա այդ երկու կամուրջներից հնագույնն է, վաղ միջնադարյան կառույց է, ցավոք մի քանի թրիչքները արդեն փլուզված են, բայց ամեն դեպքում իր այս կիսավեր տեսքով էլ ուղղակի մեծ ուղղակի գլուխ գործոց է իբրև ճարտարապետություն։ Սրանով ուզեցի, որ մի փոքրիկ փունջով ուղղակի պատկերացում հաղորդեմ, թե ինչ արժեքներ ունենք, եւ ուղղակի եթե մենք այնքան մի օր հիմարանանք, որ համաձայն լինենք հող թղթի դիմաց, ես հույսով եմ, որ եթե կարողանանք այս արժեքները աշխարհին պետք եղած ձևով ներկայացնել, ուղղակի աշխարհը պիտի մեր ձեռքերից բռնի եւ ասի, որ մի տարածք մշակութազերծ, մշակութաթափ անող ցեղի ոչ մի թիզ իրավունք չունեք հայ ժողովուրդ զիջել, որովհետեւ այն ինչ որ զիջվել է այսօր մշակութազերծված տարածք է, եւ սա ոչ միայն հայ ժողովրդի, որ իհարկե հեղինակն ենք եւ նախ եւ առաջ մերն է վնասը, այլև համայն քաղաքակիրթ աշխարհի վնասն է։ Ուրեմն իշա համայն քաղաքակիրթ մարդկության, մենք պետք է ոչ մի թիզ թուրքին հող չտանք, որ այս մշակույթի ուշարձանները կանգուն մնան։ Շնորհակալություն։ Այնուհետև լրացուցիչ խոսքով ելույթներ ունեցան Արցախյան ազատամարտի առաջամարտիկ քաղաքական վերլուծաբան Իգոր Մուրադյանը, ես համարում եմ, որ մենք մեծ ռազմավարական բացթողում ենք թույլ տվել, ակադեմիկոս Ռաֆայել Ղազարյանը եւ ազատագրված տարածքների պաշտպանություն հասարակական նախաձեռնության քարտուղար Արմեն Աղայանը։ Ես կուզեմ ուղղակի նշել, որ այս բոլոր հարցերը ամենայն մանրամասնությամբ, փորձագիտական մանրակրկիտությամբ կարող եք կարդալ մեր այս ժողովածույում։ Բոլոր այս հարցերը այստեղ ներկա են եւ դուք ունեք հնարավորություն ընթերցելու։ Շնորհակալություն բոլորին, համեցեք մեր սուրճի սեղանին, շարունակենք մեր զրույցը։
В том контексте, который сейчас мировое сообщество диктует нас, это является то, что мировое сообщество не знает правду. Если наши государственные деятели сумеют со временем, или сумеют со временем все, вот это взять в свои руки, довести до мирового сообщества, что... Вот мы видели освобожденные территории, и ни одна, нигде нет следа, чтобы где-то было бы азербайджанское. Все это наше. Мы освободили наши исторические территории, мы находимся на своей исторической земле, поэтому я считаю, что есть возможность решить бескомпромиссно этот вопрос. Айрени Дараснери Вера Аяцум Арачин Хертин Харкаворе Анель Мышагутаин и Хокевор Волортнерум. Инче Данышанакум. Ամենուրեք ներարկել այն գաղափարը, որ ազատագրված տարածքները իսկապես հայոց հայրենիքի անբաժան եւ հավիտենական մասն են։ Երկրորդ, այդ տարածքներում ինչպես ցույց տրվեց չբավարարվել մենակ հուշարձաններով, պատմական, այլևս ստեղծել նոր հոգեվոր արժեքներ, ասենք հանգարաններ, դպրոցներ, մշակութային օջախներ եւ այլ հաստատություններ։ Երրորդը, որը շատ նաեւ կարեւոր է, այդ տարածքներում ոչ մենակ ապրել, այլ նաև կյանքի և բնության օրենքների հետևանքով, եթե մահեր լինեն, այդ թաղումները կատարվեն հենց այդ տարածքում, որովհետև հայրենիքները հայրենիք դառնում են նաև հարազատների շիրիմներով։ Իսկ ինչ վերաբերում է ֆիզիկական հայացման, ֆիզիկական, այսինքն տնտեսական և ժողովրդակրական հայացման, այսօրվա ուրեմն ընդհանրապես մարդասովորաբար մեծավոր արևելքի հայությունը գտնվում է ֆրուստրացված վիճակով, անհանդարտ մի իրավիճակ է Իրանից մինչև Եգիպտոս եւ այլ տարածքներ, մանավանդ վերջին օրերին, ինչպես գիտենք, Մուհամմեդ Մարկարեի նկատմամբ այդ սրբաբղզության վերաբերյալ, եւ ամենալավ ժամանակն է կազմակերպել այդտեղից կազմակերպված, գիտակցված, բայց ոչ հախուն կերպով կատարվող հայրենադարձություն դեպի հենց նույն ազատագրված տարածքները։ Надо сказать, что было неплохо, хорошо. Радует то, что зал был заполнен. Радует то, что несмотря на все то давление, которое сейчас оказывается на армянство, для того, чтобы мы смирились с необходимостью каких-то уступок, все-таки нашлись силы достаточно быстро, оперативно, которые сказали еще раз, знают все услышания, всему миру, армянскому миру в первую очередь, о том, что мы можем что-то уступать, даже если можем уступать, эти уступки не могут касаться наших земель, наших армянских земель. И прозвучала также очень важная для меня мысль, что все уступки, которые армянство, армянский мир мог бы сделать для международной общественности, для мира, для ООН и прочее, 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 мы в свое время сделали. И в свое время мы уже получили результаты. Те, которые мы имеем, когда 90% Армении принадлежит не армянам. В сложившейся ситуации, когда мы остались на такой маленьком куске, все, что мы могли уступить, уже уступлено. Если мы хотим остаться как народ, иметь будущее, мы должны остановиться, одуматься и подумать, как мы будем возрождать Армению, армянский мир. Կարծում եմ, որ հայ ժողովրդի առջև ծառացած ամենակարևորագույն խնդիրներից մեկը Արցախի հիմնախնդիրն է։ Եվ ցավում եմ, ափսոսանք եմ հայտնում, որ միջազգային շատ կառույցներում արտահայտվում են տեսակետներ, ընդունվում են բանաձևեր, որտեղ խոսքը գնում է ոչ թե պատերազմի պատճառների վերացման անհրաժեշտության մասին, այլ հետևանքների, այսինքն խոսքը գնում է տարածքների ազատագրման, այսինքն հետ վերադարձի, փախստականների, ուրեմն, կոմունիկացիաների բացման եւ այլն, եւ այլն։ Բայց այս ամենի բուն պատճառը Լեռնային Ղարաբաղի անբնական կարգավիճակն է եղել Ադրբեջանի կազմում, ուրեմն պետք է փորձել լուծել պատճառը, այսինքն առաջին կարևորագույն պայմանը հարցի խաղաղ կարգավորման, դա Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքն է, որը նա ձեռք է բերել ժողովրդական ժողովրդավարական հանրակրեի ճանապարհով։ Ինչ վերաբերվում է ուրեմն տարածքներ հանձնելու, ինչ որ կամ չհանձնելու մասին խոսքը
խոսակցություններին, ապագայի ինչ-որ խոստումների դիմաց, բնականաբար մենք չենք կարող համաձայնվել նման որևէ մոտեցման, հաշվի առնելով նաև այն հանգամանքը, որ պատերազմը դեռ ավարտված չէ, ընդամենը հրադադար է, և դրանք կարելի ասել գրեթե դիրքեր են, և դիրքերի հանձնում անթույլատրելի է։ Ես ուզում եմ շնորհակալություն հայտնել միջոցառման մասնակիցներին։ Պիտի փաստեմ, որ վերջին շրջանում նման բազմամարդ միջոցառում ես չէի տեսել, մի քանի հարյուր մասնակից կային և կարելի ասել հասարակության ընտրանին էր այդտեղ, բոլորը մտահոգված, սա լուրջ ահազանգ էր և հուսանք, որ ասենք նոր զարթունքի հիմք կհանդիսանա մեր հասարակության մեջ։ Գիրքը կարևորում է այն հանգամանքով, որ ունի հետաքրքիր բաժիններ հայոց ռազմավարական գիտակցության վիճակը, խնդրի պատմական իրավական կողմերը, ինչպես նաև, որից համար կարևոր է ազատագրված տարածքների վերահայացման խնդիրը։ Ես կուզեի իմ նկատառումը ներկայացնել որպես քաղաքական վերլուծաբան։ Ես գտնում եմ, որ ազատագրված տարածքներ պահելը կամ այսպես խմի խոսքերով չի, որ պետք է լինի, ենթադրվում էր, որ պիտի լինեին կոնկրետ քայլեր, բայց ցավոք պիտի նաև փաստեմ, որ այս տարածքների ազատագրումից հետո մենք ամեն ինչ չէ, որ արեցինք։ Ես ուզում եմ բոլոր նրանց, ովքեր վհատված են, ովքեր կասկածներ ունեն, թե հաջողվի մեզ պահպանել ազատագրված տարածքները կամ ասենք Հայաստանը դարձնել հզոր մի երկիր, ուզում եմ ասել, որ դա պարտադրական է մեզ համար, մենք դա պարտավոր ենք անել և դրա հիմքերն էլ կան։ Գուցե շատերը իրականությանը նայելով այլ կարծիքի լինեն, բայց պետք է հիշենք, որ ժամանակին ինչքան հզոր ենք եղել մենք, եղել են դարեր, անգամ հազարամյակ, որ աշխարհի հզորագույններից ենք եղել և աշխարհի ճակատագիրն անգամ մենք ենք որոշել։ Այդ ոգին կա մեր հասարակության մեջ, մենք դա վարձույց ենք տվել 88-90 թվականներին, այլ ենք այնպիսի մի բան, որ շատ ուրիշ ազգեր կնախանձեին մեզ, պարզապես մեզ հարկավոր է վերականգնել մեր մեջ, մեր գեների մեջ նստած այն մեր նախնիների հզոր գենը, այն նախնիների, ում եվրոպաներում ժամանակին, երբ որ որևէ մի քաջ մարդու ուզում էին ներկայացնել, ասում էին նա քաջ է հայի պես և այլևս ոչ մի ուրիշ այսպես հոմանիշ օգտագործելու կարիք չկար, որ ես որևէ կասկած չունեմ, որ մեզ կհաջողվի ստեղծել այդ պետությունը, հզոր պետությունը, և բոլորին էլ վստահեցնում եմ, որ մենք ունենք այդ ռեսուրսը, մենք ունենք այդ գիտակցումը, մենք ունենք այդ նաև մտավոր կարողությունները ունենք, և Հայաստանը մոտ ապագայում ես կասկած չունեմ, որ տունի հզոր երկիր։ Մենք պետք է լինենք շիտակ։ Այստեղ խաղ չի, երբ արյունը 6000 հայորդի 6000 հոգի արյուն են թափելի թողի վրա, և մորանամ ես, և թույլ տամ, որ մորանան ուրիշները այն, ինչ որ ես իմ աչքով եմ տեսել, որի մասին երբեք չեմ, այսպես ասած, հոգնի 1001 անգամ կրկնել տիկին Ռայայի Մաչկալաշենից Մարտունի շրջանի, երբ երկրորդ իր զավակի, իր տղայի թաղման պահին դիմեց ժողովրդին հանգիստ ձայնով, նա իր այդ մոմենտը ասես հավաքել է, ասեց ժողովուրդ, ես իմ երկրորդ տղայիս մատաղ եմ տալիս, բայց Աստված մի արած է, եթե դուք թույլ տվեցիք հողը հանձնել և թուրքը նորից բղձի այս մեր գերմանները։ Հիմա դուք պատկերացեցիք իմ վիճակը, եթե ես այդպիսի միայն Մաշկալաշենն եմ 28 տիկին ռայակա, երեքը դրանցից երկու երեխան են տվել։ Ես կարող անուններ բերեմ, ովքեր երեք երեխա, տիկին Արփենիկ Հովանեսյանը Մարտունուց, ծագումով Հորս գյուղից է, հինգը երեխա է կործրել, զավակ, երեքը տղան, ովքեր պատերազմում են զոհվել, պեսան պատերազմում, աղջիկը ռմբակոծումից։ Դուք պատկերացրեցիք, նա հիմա էլ ապրում այնտեղ, վերջերս հանդիպել եմ ես իրան հետ, և այդ հողը մենք ուզում ենք հասնել։ Բացի դրանից, սա որպեսզի չթվա որպես էմոցիա, մի թիզ հող հանձնելու ժամանակ դա նշանակում է դու հանձնում ես մի հզոր կրակակետ
գիտակցելով որտեղ է լինելու թիրախը, ձախ կողմը կամ չգիտեմ արևմուտքը, դա լինելու է Հայաստան, աջ արևելք լինելու է Ղարաբաղ, եթե դա վերցնում ենք Քելբաջարից մինչև այսպես ասած Զանգելանը։ Եթե մենք հանձնում ենք թեկուզ միտքը Զանգելանից, ապա մի կողմ ինչ Նախճիվաննա, մյուս կողմ արդեն Կրակակետը Զանգելանում, մեջն էլ 45 կիլոմետրանոց ճանապարհն է, որը կապում է սահմանը Պարսկաստանի հետ, ոտ պատկերացրեցիք ինչ որ կցեն նրանք Մեղրի հետ եւ այլ եւ այլ։ Եվ եթե մենք առասարակ կարծում ենք, թե խաղարարար ուժերը կարող է այդտեղ այսպես ազնիվ կերպով պահեն վիճակը, որպեսզի չլինի պատերազմ, չլինի անդոր, դա սարսափելի սխալվում ենք, առաջինը դա այն ուժերը չեն, երկրորդը մենք ունենք այդ փորձը, մենք արդեն ունեցել ենք 3 տարիանի մեջ ռուսական, օմոնական, ներքին գործերի զորքերի, որոնք կոչվում են խաղարարար ուժեր, 56,000 զինված ուժեր Ղարաբաղում, և ամենաշատը տուժվել ենք մենք դրա ձեռից։ Եվ երրորդը դա այն է, որ հողը երբեք, երբ դու արյուն ես թափել, չեն հանձնում, իսկ տվյալ դեպքում այդ 7 շրջանը բարեբախտաբար, բացի ամեն ինչից, արդեն արգումենտ է ինքը 12 տարի անդ մեջ, դա անվտանգության գոտի է։ Ըստ ինձ, ես էլի կրկնել եմ շատ հաճախ, խաղաղություն այն է, երբ մայրերը չեն թաղում իրենց զավակներին։ Ես էլ ավելացնում եմ և հայերի մայրերը, և ադրբեջանցիների, դրա մասին պետք է մտածեն։ Այսօրվա շնորհանդես իրականում ոչ այնքան շնորհանդես էր, պարզապես շնորհանդես էր, այլ ավելին էր, այն հասարակական քաղաքական խոշոր ակցիա էր, հատկապես նախագահներ Ալիև Քոչարյան հանդիպումից առաջ, որը տեղի է ունենալու ընդամենը 2 օր անց, և այս միջոցառումը ցույց տվեց հայ հասարակության սուր հետաքրքրությունը Արցախի և ազատագրված տարածքի հարցում, ինչը շատ բնական է, որովհետև Արցախը և ազատագրված տարածքը դա սոսկ իրենց հարցը չի, դա ամբողջ հայության, Հայաստանի անվտանգության հարցն է, այսինքն յուրաքանչյուրիս անվտանգության հարցն է, ու թեև բազմաթիվ միլիոններ են ծախսվել վերջին տարիներին համոզելու համար հայ ժողովրդին, տրամադրելու հայ ժողովրդին պարտվողական, կապիտուլանտական տրամադրություններով վարակելու համար, կարելի է ասել, որ հենց այսօրվա մեր միջոցառումը լավագույն վկայությունն է, որ այդ միլիոնները ջուրն են ընկել, և մեր հասարակությունը նույն հոգևորությամբ պաշտպանելու է իր իրավունքները, իր անվտանգությունը, և թույլ չի տալու անգամ 1 մետր, 1 սանտիմետր տարածք հանձնել թշնամուն, քանի որ թշնամուն նպատակն էլ ոչ թե այդ մի քանի 1000 քառակուսի կիլոմետրն է, թշնամու նպատակը Հայաստանի ոչնչացումն է, թշնամին որևէ կերպ չի կանգ առնելու, նա չի դադարելու իր ճնշումները, հետևաբար ինչ իմաստ ունի առհասարակ խոսել զիջումների մասին, ընդ որում զիջումները ավելի միակողմանի են, քան երկկողմանի, այսինքն փող զիջումների փոխարեն մենք արդեն խոսում ենք զիջումների մասին։ Կարծում եմ, որ մեր նպատակներից մեկը նույնպես հասավ իր արդյունքին, մենք հրատարակեցինք այս ժողովածուն մի քանի օր առաջ, մինչև շնորհանդեսը, և այն դրվեց մեր պետության ղեկավարության սեղանին, մասնավորապես Հայաստանի Հանրապետության նախագահը նույնպես ստացավ այս ժողովածուն, որը ամփոփում է մեր վերլուծաբանների այս գծով լավագույն փորձագետների միտքը, կարծում եմ այն շատ օգտակար կլինի մեր իշխանություններին և առաջիկա Փարիզում կայանալիք բանակցություններում մեր նախագահը համոզված եմ, ուզում եմ հավատալ, որ ճիշտ դիրքորոշում կընդունի
եւ մենք կարող ենք այդ հանդիպումից հետո ավելի հանգիստ լինել, քան այսօր ենք։ Այսօր մենք խոսեցինք իհարկե ժողովածուի տարբեր հատվածների մասին, տարբեր բաժիններում եղած նյութերի մասին, բայց այնտեղ ամփոփված է 30 հեղինակների 35 կտոր ուրեմն ուսումնասիրությունները, եւ կարելի է, մենք չկարողացանք, չհասցրեցինք այդ 35 կտորի մասին էլ խոսել, այնինչ այնտեղ կային այնպիսի հետաքրքիր ուսումնասիրություններ, օրինակ ուսումնասիրություններից մեկը կարելի է սենսացիոն համարել, դա Արցախի Տիգրանակերտի, այսինքն Տիգրան Մեծի կառուցած մի քանի Տիգրանակերտներից մեկի հայտնաբերումն է, եւ առաջին անգամ այս ժողովածուի մեջ հրապարակվում է Տիգրանակերտի պեղումների մասին լուսանկարներով նյութը։ Սա մի սենսացիոն իսկապես եւ մեծագույն վկայություն է, որ սա Հայաստան է, եւ Տիգրանակերտը գտնվում է Աղդամ քաղաքից մոտավորապես 9 կիլոմետր դեպի հյուսիս։ Ահա սա է նաեւ, որ կա մեր ժողովածուի մեջ, բացի զուտվերլուծական փորձագիտական այն ուսումնասիրություններից, որոնք խոսում են խաղապահ զորքերի սնանկության, խաղապահ զորքերի եւ միջազգային երաշխիքների անլրջության մասին, որոնք ցույց են տալիս, թե ինչպիսի ծանր հոգեբանական հետևանքներ կարող է ունենալ նույնիսկ ամենաչնչին զիջումը, տարածքային զիջումը Ադրբեջանին, մեր ուսումնասիրությունների մեջ խոսք է գնում նաև հայ-թուրքական հարաբերությունների մասին, եւ Արցախի հիմնախնդիրը արդեն ասվել է իհարկե, որ դիտվում է հայկական հարցի ընդհանուր համատեքստում։ Ուրեմն բոլոր տեսանկյուններից, բոլոր հնարավոր տեսանկյուններից է դիտվում այս խնդիրը, եւ այս տեսանկյուններից դիտելուց հետո միայն կարելի է պատկերացնել այն մեծ մեծ նշանակությունը, որ տարածքը, մեր հայրենիքի այդ հատվածը ունի մեր ներկայի եւ մեր ապագայի համար։ Երազիմ երկիր հայրենի, հոգսերդ շատ հույսդ մեծ,